հանենց առաջներ կարգավորող հանձնաժողովի անդամի թեկնածու Լևոն Բունյացյանին։ Պարոն Բունյացյան, մինչև 20 րոպե ժամանակ ունեք։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ, հպարտեմ և պատասխանատվության մեծ զգացմով եմ այսօր եկել այս բարձր ամբիոնից ներկայացնելու ձեզ իմ կենսագրականը և իմ աշխատանքային տեսլականը Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կազմում այդ հանձնաժողովի անդամ ընտրվելու դեպքում։ Սկզբում հակիշ ներկայացնեմ ինքնա կենսագրականս։ Ծնվել եմ 1986 թվականի հունվարի 3-ին քաղաք Երևանում։ 2007 թվականին ավարտել եմ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի էներգետիկայի ֆակուլտետը, ստանալով ճարտարագետի որակավորում։ 2007 թվականի հուլիսին ընդունվել եմ աշխատանքի Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունում, բաշխիշ ցանցերի շահագործման բաժնում որպես ճարտարագետ, այնուհետև առաջատար ճարտարագետ։ 2012 թվականից նշանակվել եմ կազմակերպությունների կողմից իրականացվող աշխատանքների կոորդինացման և վերահսկողության խմբի ղեկավար։ 14 թվականից նշանակվել եմ մեկուսացման և գերլարումներից պաշտպանության բաժնի պետ, համատեղելով նաև խմբի ղեկավարի պարտականությունները։ 16 թվականի դեկտեմբերի 1-ից ազատվել եմ աշխատանքից, հիմնելով Best Light ժամանակակից պատասխանատվությամբ ընկերությունը։ 17 թվականի հուլիսից ընդունվել եմ աշխատանքի Բարձրորդ էլեկտրացանցեր փակ բաժնետիրական ընկերությունում, ծրագրերով իրականացվող աշխատանքների համար 3 բաժնի պետի տեղակալ։ 17 թվականի դեկտեմբերից նշանակվել եմ այդ նույն հիմնարկի տեխնիկական տնօրենի տեղակալ։ 18 թվականի հունիսից նշանակվել եմ ծրագրերով իրականացվող աշխատանքների տեխնիկական վերահսկման բաժնի պետ, ազատվել եմ աշխատանքից 19 թվականին։ 19 թվականի հուլիսից մինչ օրս աշխատում եմ Energy Group սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում որպես տեխնիկական տնօրեն։ Այս պահին որևէ կուսակցության պատկանելություն չունեմ, քաղաքական գործունեությամբ երբևէ չեմ զբաղվել, ամուսնացած եմ, ունեմ 1 դուստր։ Հարգելի խորհրդան, ձեր կողմից վստահության քվե ստանալու դեպքում բարձր գիտակցությամբ և մեծ պատասխանատվությամբ պատրաստ եմ տարիների ընթացքում ձեռք բերած մասնագիտական գիտելիքներս և փորձը ներդնելու Հայաստանի Հանրապետության հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի իրավասության ներքո կարգավորվող գործընթացներում։ Վստահեցնում եմ ձեզ, որ իմ կողմից հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի անդամ ընտրվելու դեպքում էներգետիկայի բնագավառում իրականացնելու եմ։ Սպասարկման որակի և էլեկտրամատակարման ցուցանիշների նկատմամբ հսկողություն, բաժանորդների դիմում բողոքների, խորքային ուսումնասիրություններ և քննարկումներ, խնդիրների վերհանումներ և ինստիտուցիոնալ լուծումների իրականացում, մատակարար ընկերությունների կողմից մատակարարով ապրանքի և սակագների կարգավորում, մատակարար ընկերությունների և սպառողների իրավահարաբերությունների կարգավորում, հնարավորինս մաքսիմալ կերպով ապահովելու թափանցիկություն հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի իրավասության ներքո իրականացվող աշխատանքների գործունեությունը, որը իր հերթին կբերի հասարակության վստահության բարձրացմանը։ Էլեկտրական ցանցին տեխնոլոգիական միացման կարգով լիցենզավորված կազմակերպությունների կողմից իրականացվող գործընթացի կարգավորող մարմնի կողմից իրավասության սահմաններում վերահսկողություն, լիցենզավորված անձանց կամ ընկերությունների կողմից հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովին ներկայացվող ներդրումային ծրագրերի հնարավորինս խորաթափանց ուսումնասիրությունը, որը ի վերջո ձևավորում է հետագա սակագների սահմանումը։ Հարգելի խորհրդարան, ևս մեկ անգամ վստահեցնում եմ ձեզ, որ այո, ես պատրաստ եմ այս աշխատանքի ընթացքում ցուցաբերելու մեծ աշխատասիրություն, բարձր կամք, լինել անշահախնդիր և բոլոր մասնագիտական կարողություններս ներդնելու, ապահովելու համար մեր երկրի կայուն առաջընթացը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բունյացյան։ Հարցերի հերթագրում